ճիշտ ասած, երբ մեր բնակարանի դուրը թակում են, յուրաքանչյուրս ակամա մտածում ենք, թե տեսնեսով է։ Գուցե դա հարևանուհի շշանիկն է, ծաղկավոր խալաթով սրճեփ ձեռքին, գուցե կաթ բերող դուսյան, կամ էլի որևէ մեկը, որևէ մեկիս մտքով թերևս չածնի, որ կարող է մի օր էլ, եւ տասված այդպես լինի, մեր դուրը թակեն եւ հաճելի արտակինով երիտասարդը, ասենք թե արտակը առաջարկի, խնդրում եմ ինձ վաճառել ձեր բնակարանի, ինչ եք կարծում, ինչ է, խնդրում եմ ինձ վաճառել ձեր բնակարանի աղբը, կենցաղային աղբը, եւ նա պատրաստ է նույնիսկ 1 կիլոգրամի համար վճարել մինչեւ 2000 դրամ, թող ծիծաղելի չհնչի, սակայն, բայց այնուամենայնիվ եվրոպական զգալի թվով երկրներում իսկապես կենցաղային աղբը բնակիչները վաճառում են համապատասխան կազմակերպություններին։ Գերմանիան նույնիսկ աղբ է գնում հարևան երկրներից վերամշակելու համար, որովհետև արդեն վաղուց իր հայտնի է, որ ամենաշահեկան բիզնեսներից մեկը աղբի վերամշակումն է։ Իսկ մեր մոտ ինչ է տիրում։ Եկեք մի պա աչքածենք մեր շուրջ բոլորը և տեսնենք, թե այդքան թանկ բիզնեսի, այդքան թանկ հումքը ինչ վիճակում է մեր մոտ և ինչ ենք անում այն վերամշակելու կամ գոնե մաքրելու համար, մեր շրջակայքը մաքուր պահելու համար։ Ամեն մի երկիր անշուշտ զարգացած քաղաքակիրթ պետությունները ունեն սանիտարական մաքրության մասին իրենց օրենքները։ Հայաստանը ևս ունի, որն ընդունված է դեռևս 2011 թվականի հունիսի 23-ից, սակայն օրենքը մի կողմ, իրականացնել է մյուս կողմից, երբ որ նայում ենք, ապա տեսնում ենք, որ մենք այս հարցում գտնվում ենք բավականին անմխիթար, բավականին շատ տգեղ գես վիճակում։ Մեզանից շատերը քաղաքից քաղաք են գնում, գյուղից գյուղ, կամ իրենց համայնքում են քայլում, ամենուրեք աղբ է, հարգելի բարեկամներ, ամենուրեք աղբ, եւ այդ աղբը հենց այնպես ուրիշ տեղից չի գալիս անշուշտ։ Մենք բնակիչներս թույլ տվեք արդեն բարձրաձայնել, թող վիրավորական չթվա, բավականին փնթի ժողովուրդ ենք, ինքներդ դատեք, նույնիսկ մարդիկ հասել են այնպիսի մի գյուտարարության, որ ալարելով մոտենալ աղբարկղին ցելոֆանե տոպրակներով աղբը կախում են ծառերի ճյուղերից, իհարկե թափառող շներն են մյուս կողմից գալիս են և աղբը ծավալվում է փողոցով մեկ։ Մեր մտքով չի լանցնում, որ այդ ցելոֆանային տենդը, որ մեզանում կա, ավելի շուտ ոչ թե ցելոֆանային տենդը, այլ ցելոֆանները շպրտելու տենդը, մեզ ողբերգություն է բերելու մեզ համար և մեր սերունդների։ Բանն այն է, որ ըստ իրենց տեսակների այդ ցելոֆանները փտում են 100-ից մինչև 400 տարվա ընթացքում։ Եթե չեմ խոսում այն մասին, որ այդ ընթացքում 100-ից 400 տարվա ընթացքում արտասարտում են բավականին թունավոր նյութեր, թունավոր գազեր, այդ գազերը մենք ենք շնչում, ի վերջո մեր կենդանական և բուսական աշխարհն է շնչում, և գալիս է մի հավաժողորդական աղետի իրավիճակ։ Ըստ հայ-գերմանական հետազոտությունների, Հայաստանում օրինակ աղբի շուրջ 40%-ը անվերահսկելի է, և իրապես այդպես է, պատկերացրեք, այսօր քիչ գյուղեր գտնեք, թեկուզ մեր Լոռու մարզում, որ ասենք ունենա գոնե մեկ աղբանոց, պարզում է աղբանոցներ կան, գյուղ կա, որ 2-3 աղբանոց ունի, այսինքն դրանք ոչ թե աղբանոցներ են, այլ ինչ-որ մեկը ինչ-որ ժամանակ այդտեղ աղբ է թափել, մանավանդ շինարարական աղբ են թափել, և ահա խնդրեմ, դառնում է աղբավայր, դառնում է աղբանոց, և սկսվում է մի ահավոր տեսարան։ Պրծեք նայել մեր Լոռու մարզի գյուղերի այն վայրերը, որտեղ զառիթափեր կան, իսկ Փարքացու ռելիեֆն այնպիսին է մեզանում, որ գյուղերի մեծ մասը ունեն զառիթափեր, դրանք դարձել են աղբավայրեր, գետերը դարձել են աղբավայրեր, ճարապարի եզրերը, ճարապարային առուները աղբավայրեր են, և այլն, և այլն։ Մինչդեռ կենցաղային աղբը զարգացած երկրներում հավաքվում է արդյունաբերական և գյուղատեսական նպատակների համար։
Թափումների շուրջ 70% բաղադրությունն արժեքավորն ու թերեն։ Եվ պատահական չէ, որ զարգացած երկրները վերամշակում են այդ աղբը։ Մեր հանրապետությունում, ես ուզում եմ կարդալ իմ ուրեմն նոթատետրից, մեր հանրապետությունում կուտակվում է մոտավորապես 1 միլիոն տոննա, 3 միլիոն խորանարդ մետր ոչ կենցաղային թափոն, սակայն կազմակերպված աղբահանություն մեզանում կատարվում է միայն 48 քաղաքներում։ Եթե որ ասում ենք կազմակերպված աղբահանություն, չպետք է մտածել, որ այդ 48 քաղաքները փայլում են իրենց առնտարյալը, ոչ, պարզապես ակուտակված աղբը այնքան է կուտակվում, այնքան է սկսում նեղել, որ ստիպված է գլուխ տեղափոխել, եւ էլի մեր զգալի մասում թափում ենք դրանք ուր պատահի կամ աղբի համար առանց ասված տեղեր, որոնք գիշեր ու զոր մխում են, ծխում են, ապականում են մթնոլորտը։ Ցավալին այն է, որ մեզանում աղբահանությամբ զբաղվում են չվերազինված, տեխնիկապես չհագեցված ավտոպարկեր չունեցող կազմակերպությունները։ Պարզապես ինչ-որ մեկը կազմակերպություն է ստեղծում, և խնդրեմ, մի բեռնատար ավտո, երկու հոգի իրենց բահերով, և պարզում են մեր աղբահավակները դրանք են։ Մինչդեռ այդպիսի աղբահավակ կազմակերպելը, նույնը թե համեմատության մեջ եթե դնենք 21-րդ դար և միջնադարի համեմատությունը կարող է լինել, ինչպես կարելի այս դարում, 21-րդ դարում այդպես աղբահավակել, այդպես համենայն դեպս զարմանում են նրանք, ովքեր գալիս են մեր մոտ որպես զբոսաշրջիկներ։ Մոտ 400,000 տոննա աղբ անվերահսկելիորեն թափվում է տարբեր տեղերում։ Ես ուզում եմ կրկնել այս թիվը, մոտ 400,000 տոննա աղբ առանց վերահսկողության թափվում է ուրպատահի, և դա տարվա կտրվածքով։ Իդեպ, Ֆինլանդիայում աղբի վերամշակման գործարանների տերերին պետությունը վարկ է տալիս, մինչև 15 տարվա կտրվածքով տեխնիկա գնելու համար, վերազինելու համար վերամշակման իրենց ֆաբրիկաները։ Դա, եթե պատկերացնել ունենք ինչ մեծ արժեք ունեցող ուրեմն սարքեր են, ապա ասենք, որ դրանցից ամեն մի սարքը, ամեն մի ագրեգատը արժի մոտ 500,000 եվրո։ Տեսնում եք, ինչ մեծ ուշադրություն է դարձվում աղբի վերամշակմանը։ Այսօր Հայաստանում, սակայն, չկա ոչ մի վերամշակող հիմնարկ։ Խորհրդային տարիներին Երևանում կար այդպիսի մեկը, Մալացիայում կար այդպիսի մի ֆաբրիկա, որտեղ գործում էին թաղիկ, խսիրներ, տարբեր ուրեմն աղբից հավաքած տեսակավորված մետաղը, ջարդոնը, մակուլատուրան առանձնացվում էր համապատասխան գործարանների ուղարկելու համար եւ այլն։ Սակայն ցավոք հիմա մենք դա էլ չունենք։ Ամերիկայի Միացյալ Նահանգներում վերամշակված հումքից արտադրում են ալյումինե բոլոր տեսակի այդ բանկաների 70-80%-ը։ Իդեպ Ամերիկայի մասին, երբ որ ես Ամերիկայի Միացյալ Նահանգներում էի, զարմանքներից մեկն այն էր, թե ինչպես են գուշակում, որ ես հայաստանցի եմ։ Պարզվում էր, որ նրանք դա գուշակում են այն բանով, որ ես թաշկինակ եմ օգտագործում, և շատ զարմանալի էր հատկապես բնիկ ամերիկացիների համար, թե ինչպես կարող է մարդը թաշկինակով քիթը սրբել, ապա այդ թաշկինակը տեղավորել իր գրպանում և 24 ժամ անթատ դրանով շրջագայել։ Ամենուրեք դրած էին անձեռնոցիկներ և մեքենաներում, և օֆիսներում, և տարբեր տեղերում, բնակարաններում և այլն։ Իհարկե հայերս այդ անձեռնոցիկները մեծ հաճույքով, եթե օգտագործելուց լինենք անգամ, մեծ հաճույքով կշպրտենք պատահած մի տեղ, մայթերին։ Մեծ Բրիտանիայում և Շվեդիայում արտադրվում է հարկավոր մեծ պահանջարկ ունեցող ապրանքների մոտ 60-70%-ը դարձյալ աղբի վերամշակումից։ Ճապոնիան վերամշակում է ոչ ավել, ոչ պակաս աղբի 90%-ը, և միայն 10%-ը, որոնք թունավոր են համարվում, հատուկ վերամշակումից հետո հորվում են։ Սննդային թափոններից ճապոնացիներն արտադրում են բիովառելիք և անասնակեր։ Շինարարական թափոնները վերամշակվում են երկրորդական հումքի համար։ Վերջապես, այսպես կոչված այն պոչերը, որոնք ընդունված է ասել
վերամշակման ենթակա չեն, դրանք նույնպես վերամշակվելուց օգտագործելուց հետո շատ քիչ մասն են տանում եւ հորում։ Իսկ մեր պարագայում, հարգելի բարեկամներ, բարդագույն խնդիրը ոչ միայն այն է, որ այդ աղբը հավաքվի, այլև որ մենք վարժվենք պատահական տեղ աղբ չթափել։ Հիմա կարծեք թե մեկնարկում է Մաքուր Հայաստան ծրագիրը։ Ինչու եմ ասում կարծեք թե, որովհետև արդեն տևական ժամանակ է խոսում ենք այդ մասին վարչապետ Կարեն Կարապետյանի նախաձեռնությամբ, որ մաքրել է պետք Հայաստանը, որ իսկապես էլ տեղ չկա շնչելու եւ քայլելու, բայց երբ որ նայում ենք մեր համայնքներին, ոչ միայն մարզի, այլև ընդհանրապես Հայաստանում համայնքներին, տեսնում ենք, որ այդ ուղղությամբ շատ քիչ գործ է արվում, այլ եւ պատահական չէ, որ միայն շաբաթօրյա կազմակերպելուց հետո նորից մենք սկսում ենք նույն տեղը աղտոտել։ Ինչ արած, մենք ստիպված ենք երազել, ստիպված ենք առաջը գոնե երազել, որ կգա մի լավ ժամանակ, երբ որ հարևանուհի շշանիկի փոխարեն սրճեպը ձեռքին, երբ որ կաթի բալոնը ձեռքին, մորակուր դուսյայի փոխարեն մեր դուռը կթակի նաև երիտասարդ Արտակը եւ կարաչարկի մեզնից աղ գնել։ Երանի թե շուտ գա այդ օրը, միթե այդպես չէ, դատեցեք ինքներդ։